Հայ-ռուսական հարաբերություններում վերջին շրջանում առկա լարվածությունը ժամ առ ժամ ավելի նկատելի է դառնում։ Երկու երկրների տարբեր պաշտոնյաներ դաշնակցային պարտականությունները չկատարելու հարցում միմյանց մեղադրելուց և քննադատելուց անցել են անձնական վիրավորանքների։ Հայաստանի ազգային ժողովի նախագահի նախորդին հնչեցրած մտքերին այսօր կոշտ է արձագանքել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան։ Ալեն Սիմոնյանը երեք հրաժարվել էր մեկնաբանել Զախարովայի ավելի վաղարված հայտարարությունները։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչը դժգոհել էր հայ պաշտոնյաների, այդ թվում ազգային ժողովի նախագահի հրապարակային հայտարարություններից, թե ռուս խաղաղապահները չեն կատարում Լաչինի միջանցքի հարցում իրենց տանձնած պարտավորությունները։ Զախարովան հայաստանցի պաշտոնյաների հրապարակային դժգոհությունները որակել էր բռիություն։ Չեմ պատրաստվում արձագանքել ինչ որ գերատեսչության, ինչ որ քարտուղարուհու, որը որ կարծում եմ իմ մակարդակը չէ։ Դժվար է չհամաձայնել, որ մակարդակի հետ կապված ակնհայտ խնդիրներ կան։ Telegram ալիքում գրառմամբ Զախարովան այսպես է պատասխանել Հայաստանի ազգային ժողովի նախագահին և շարունակել. Եվ ես ուզում եմ աջակցության խոսքեր ասել մոլորակի բոլոր քարտուղարուհիներին։ Ընկերուհիներ, ձեր աշխատանքն է նույնիսկ ամենաբարձր ղեկավարի հաջողության գրավականը։ Առանց ձեր ամենօրյա տքնաջան աշխատանքի, այդ թվում ժամանակացույցի, հանդիպումների կազմակերպման, փաստաթղթերի հետ աշխատանքի, զանգերի ստացման և միլիոնավոր տարբեր հոգսերի ամեն ինչ կփոշիանա։ Մի նեղացեք, այս մարդը համոզված եմ առանց մտածելու դուրս է տվել։ Նրա ասացի հետ կապված ձեր վերաբերմունքը մի տարածեք հայ ժողովրդի վրա, որն իմաստ տուն է բազմաչարչար ու սիրառատ։ Ինչով է պայմանավորված վերջին օրերի այս լարվածությունը, արդյոք պատճառը Հռոմի ստատուտի վավերացման գործընթացն է, թե առաջիկայում սպասվող հայ-ամերիկյան զորավարժությունները։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Պարուհի Հովանիսյանը ուղիղ չի պատասխանում։ Ռուսաստանի հետ ընդհանում են աշխատանքային հարաբերություններ, և ինչպես միշտ եղել, միշտ ունենում ենք բոլոր գործընկերների հետ տարաձայնություններ, քննարկումներ, դա չնշանակում, որ կարելի դա մեկնաբանել որպես լարվածություն։ Գնում է աշխատանքային, գիտեք, գնում է տարբեր հարցերի շուրջ քննարկումներ, աշխատանքային կարգով, իսկ աշխատում ենք ռուսական կողմի հետ բոլոր հարցերի շուրջ։ Հապկից դուրս գալու ծրագրեր կան այս փուլում։ Ես գիտեք, որ հայտարարությունները այդ հարցով ինչպես են ընթանում, մենք այդ հարցին անդրադարձել ենք, մենք քննադատում ենք ՀԱՊԿ-ի մի շարք հարցերի հետ կապված, բայց այժմ այդ հարցը մեր օրակարգում չէ։ Հայաստանի իշխանությունը հատկապես Լաչինի միջանցքի փակումից հետո սուր քննադատում է ռուսական կողմին միջանցքի անխափան երթևեկը չապահովելու համար։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ անցել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Պաշտոնական Երևանը պնդում է, Մոսկվան չի կատարում ստանձնած պարտավորությունը, իսկ Մոսկվան հակադարձում, թե ստեղծված իրավիճակի պատճառն այն է, որ Հայաստանը ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Լեռնային Ղարաբաղը։ Իշխանական պատգամավոր Սարգիս Խանդանյանը այդուհանդերձ համաձայն չէ, որ հայ-ռուսական հարաբերությունները այժմ լարված են։ Որևէ բան, նոր բան տեղի չի ունեցել, այլ շարունակական իրավիճակն է, որ ամիսնա շարունակ է, մասնավորապես դեկտեմբերից Լաչինի միջանցքի արգելափակումը և հունիսից ամբողջական ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի բլոկադան և այդտեղ ռուս խաղաղապահների զորախմբի գործունեության որակին առնչվող հարցերը, և նաև վերջին երկու տարիների ընթացքում Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգությունները Ադրբեջանի կողմից, ագրեսիան և դրան Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի գործընկերների արձագանքը կամ արձագանքի բացակայությունը։ Երևանի և Մոսկվայի միմյանց ուղված այս մեղադրանքների ֆոնին Հայաստանի կառավարությունը օրերս հայտնեց, որ Հռոմի ստատուտը ուղարկել է խորհրդարան վավերացման, իսկ երեք ռազմական գերատեսչությունը հայտնեց հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունների անցկացման մասին։ Ռուսաստանի փոխարտգործնախարարն այսօր պնդել է, թե Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է և զորավարժություններ պետք է անցկացնի այդ դաշինքի անդամների հետ։ Հայաստանի տարածքում զորավարժություններ իրականացնելու որոշումը Հայաստանի սուվերեն որոշումն է, և այստեղ ես հասկանում եմ, որ տարբեր կողմեր կարող են անհանգստություններ ունենալ և դժգոհություններ հայտնել, բայց սա Հայաստանի սուվերեն որոշումն է։ Նաև դուք գիտեք զորավարժությունների բնույթի մասին, սա միջազգային խաղաղապահ ծառայություններում հայ-ամերիկյան փոխգործակցությանը բարելավելու ուղված զորավարժություններ են, որոնք պետք է տեղի ունենան հաջորդ չափած, և կարծում եմ, որ սա նաև արձագանք է և արդյունք է հայ-ամերիկյան խորացող հարաբերությունների։
Իդեպ, այս տարվա հունվարին հայկական կողմը հրաժարվեց Հայաստանում ՀԱՊԿ զորավարժությունների անցկացումից։ Հայկական զորախումբը նաև չմասնակցեց կազմակերպության մյուս անդամ երկրների տարածքում նմանատիպ միջոցառումների։ Ինչ վերաբերում է Հռոմի ստատուտի վավերացմանը, ապա իշխանական պատգամավորը ասաց, այն խորհրդարան է ուղարկվել առանց վերապահումների և դրա վավերացումը բխում է Հայաստանի շահերից։ Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարդ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։